Հունիսի 26-ին տեղի է ունեցել ներքին գործերի նախարարության կողմից մատուցվող հանրային ծառայությունների որակի վերահսկողությունը օրվա հրամայական թեմայով քննարկում, որը գլխավորում էր ներքին գործերի նախարարության ծառայությունների մատուցման որակի վերահսկողության վարչության պետ Խաչատուրի Գիթյանը։ Մասնակցում էին նախարարության ենթակա ծառայությունների, ինչպես նաև աջակցություն Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների և անվտանգության ոլորտի բարեփոխումներին ծրագրի ներկայացուցիչներ։ Խաչատուրի Գիթյանը շնորհակալություն է հայտնել Եվրոպական Միության գործընկերներին ծառայությունների մատուցման որակի վերահսկողության գործընթացը ստանդարտացման ուղղությամբ կատարված համատեղ աշխատանքի համար։ Նա նշել է, որ նորաստեղծ վարչությունը ներքին գործերի նախարարության մասնագիտական կառուցվածքային ստորաբաժանում է, որն իր իրավասության շրջանակներում իրականացնում է նախարարության և ենթակա մարմինների կողմից պետական ծառայությունների մատուցման որակի հսկողությունը, թույլտվությունների ու լիցենզիաների տրամադրման գործունեության նկատմամբ վերահսկողության գործուն մեխանիզմների կիրառման կազմակերպումը և իրականացումը։ Վարչության նպատակը նախարարության և նրա ենթակա պետական մարմինների, ինչպես նաև կազմակերպությունների կողմից մատուցվող ծառայությունների շարունակական կատարելագործման ապահովումն է և այնպիսի ծառայությունների մատուցումը, որը կբավարարի ծառայություն ստացողի սպասումները։ Եվ դրա համար մենք պետք է համատեղ ուժերով լուծենք մեր առջև դրված հետևյալ խնդիրները. Մատուցվող ծառայությունների արդյունավետության բարձրացումը, կանխատեսելիության ապահովումը և հասանելիության ու ձյուրինության ապահովումը։ Խաչատուրի Գիթյանը հավելել է, որ վարչության աշխատակիցներն իրավունք ունեն անարգել այցելել նախարարության կառուցվածքային ստորաբաժանումներ, ենթակա պետական մարմիններ և օրենքով նախատեսված դեպքերում նաև կազմակերպություններ։ Օրենսդրությամբ սահմանված կարգով անհրաժեշտ գործողություններ կատարելու, փաստաթղթեր, նյութեր ու գործեր կամ դրանց վերաբերյալ տեղեկություններ պահանջելու և սահմանված այլ գործողություններ իրականացնելու համար։ Վարչության ծառայությունների որակի գնահատման բաժնի պետ Էթերի Գրիգորյանը ներկայացրել է վարչության կողմից մշակված հանրային ծառայությունների մատուցման որակի ապահովման համար նախատեսված ստանդարտները։ Ներկայացվել է նաև միջազգային փորձագետների հետ լավագույն չափորոշիչներին համահունչ մշակված և Հայաստանում տեղայնացված ծառայությունների մատուցման որակի վերահսկողության հիմնական ցուցանիշները՝ մեթոդաբանությունը։ Ծավալվել է ակտիվ քննարկում կատարողական ցուցանիշների հաշվարկման մեթոդաբանության շուրջ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել համագործակցությունն առավել ակտիվացնելու ուղղությամբ։